Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության համակարգող Դանիել Իոնիսյանը Facebook-ի իր էջում անդրադարձել է Նոր Նորքի թաղապետարանում տեղի ունեցածին։ Թեև հայտնի բլոգերը վաղուց ֆինանսավորվում է Անդրանիկ Թևանյան, Ռոբերտ Քոչարյան դաշինքից և ակնհայտ էր, որ Նոր Նորքի թաղապետին թիրախավորում է ուկրաինական Բուչա գնալու համար, այդուհանդերձ իր նկատմամբ բռնությունը սխալ էր ու խիստ դատապարտելի։ Ծախված բլոգերների դեմ պետք է պայքարել խոսքով, ինստիտուցիոնալ մեխանիզմներով ու ֆինանսական թափանցիկությամբ, բռնությունը արդարացում չունի։ Իսկ այդ բլոգերին քսի տվող ավագանու անդամը թող գնա ու լուռ շարունակի առանց ջրօգտագործման թույլտվության հեկով ջուր գողանալ Շիրակի մարզում, գրել է նա։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Նոր Նորք վարչական շրջանի ղեկավար Տիգրան Տեր-Մարգարյանը թաղապետարանի աշխատակիցների հետ ծեծի է ենթարկել իրենց հասցեին ավելի վաղ հայհոյանքներ հնչեցրած ակտիվիստ Արթուր Չախոյանին։ Ներքին գործերի նախարարությունից Հայկական ժամանակին հայտնել են, որ իրավապահները Չախոյանից հաղորդում են վերցրել։ Երևանի քաղաքապետարանը Հայկական ժամանակին հայտնել է բռնությունը ցանկացած դրսևորմամբ անընդունելի է, նշելով, որ հայհոյանքը, վիրավորանքը և անհատի արժանապատվությունը նվաստացնող ցանկացած վարք ևս բռնության ձևեր են և չեն կարող դիտարկվել խոսքի ազատության շրջանակում։